Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը և Pixart-ը ներկայացնում են։ Բարև, սա Անուշն է։ Հիմա նա ձեզ ցույց կտա, թե ինչպես է Moodle-ը գործում e-learning.armedu.am և օգտվում Moodle համակարգից։ Դիտարկիչի միջոցով Անուշը հավաքում է e-learning.armedu.am, խմբագրում է մուտքային տվյալները և սեղմում մուտք ստեղնը։ Համակարգում Անուշը գտնում է սպասվող իրադարձություններ բաժինը, որտեղ նշված են իր առաջադրանքները և դրանց վերջնաժամկետները։ Դասընթացի առաջադրանքը տեսնելու և կատարելու համար Անուշը մուտք է գործում «Իմ դասընթացները» բաժին և ընտրում առարկան։ Թեմաների բաժնում Անուշը գտնում է հանձնարարված աշխատանքները և դասընթացի նյութերը։ Սեղմելով հարցաշար գիտելիքների ստուգման համար բաժինը, Անուշը սեղմում է «Start Attempt» կոճակը և լրացնում այն։ Նշելով պատասխանները, սեղմում է «Finish Attempt» կոճակը, որից հետո կարող է տեսնել արդյունքները։ Վերադառնալով առաջադրանքներ բաժինը, Անուշը տեսնում է հանձնարարությունը և այն հատվածը, որտեղ նա պետք է վերբեռնի պատասխանը իր համակարգչից և սեղմում «Պահպանել փոփոխությունները» կոճակը։ Վերբեռնելուց հետո Անուշը սպասում է իր ուսուցչին, ով ստուգում է պատասխանները և գնահատում։